Եվ ում կողմից, ով էր հավը։ Նախ արձանագրենք, որ այն ինչ տեղ ունեցավ ազգային ժողովի դահլիճում, հանցագործություն է կազմակերպված Նիկոլ Փաշինյանի կողմից և կատարմամբ ԿՊՑ կոչված ծառայության Սարգիս Սովանիսյանի անմիջական ներգրավումը։ Նա կատարել է կոնկրետ հանցագործություն և սա պետք է ընդունվի որպես պաշտոնական հաղորդում հանցագործության մասին։ Հարցն այն է, որ անհամաչափ ուշք իրավելով փորձում էին Աննա Մկրտչյանին դահլիճից հանել, ընդ որում անվայելիչ պարվածքով, որին ընդդիմացա ես, բարձրաձայնելով, որ միջում է հայտարարված առաջին և երկրորդ թողեք հանգիստ պատգամավորը իրարված պատասխանատվության միջոցի շրջանակներում կամավոր կատարվի։ Նրանք ոչ միայն չդադարեցին, հարցակում կազմակերպեցին այլ իր վրա։ Ինչ մարմնական վնասվածք եք ստացել։ Ուրեմն պատրվել է վերնաշապիկը, հարված ստացա ես ճակատիս, ոգերիս, սրանք բոլորը վկայություն այն մասին, որ մենք գործում ենք հանցավոր խմբավորման թե։ Այսինքն բրոնցկով դիտավ պատգամավորներն էին, ոչ պետական պատգամության ծառայության պետ է եւ միշտ աշխատել։ Պարոն Մինասյան, բրոնցկով դիտավորյալ հարցը։ Իմ համոզումով այո։ Համենայնդեպս ես իմ այդ շրջապատում, այդ հատվածում չեմ տեսել պատգամավորներին։ Այո, եւ ես հիմա ես ինտերվյուն որ տալիս են, եւ թե նաեւ հիմա որ մենք դառնի չեմ հարցի ժամանակ ասել եմ։ Պարոն Մինասյան, այսքան ՊՊՑ պետը բրոնցկով դիտավորյալ այսպես հարվածած դես։ Ես կարծում եմ, որ ծառայության պետը թույլ է տվել օրենքի խախտում, հանցագործություն է կատարել, ոչ միայն ցուցումներ տալով, այլ նաև անմիջականորեն ներգրավելով անհամաչափ ուժերի իրավունքը։ Իսկ դուք ինչ եք անում, ինչու հենց ձեզ որոշեց ՀՊԿ-ի համարվածը։ Այսինքն ամբողջ ծառայողների հետ է, հա՞։ Վերևիացածը, այո։ Լրագրողներին կրկին բռնի ուժով օթյակից դուրս են հրավիրել, ինչպես նաև սրանք արձագանքում ես որևէ դեպքն է։ Շատ բարի, ես հիմա դրա մասին։ Իսկ ԿՊ-ի պատգամավորները չեն միջամտել, որևէ բան չեն ասել։ Հարցը չեմ տեսել։